Ավարտվել են որոնողապաշտպանական աշխատանքները Լուգանսկի Լիսիչանսկ քաղաքում. 28 մարդու մարմին են փրկարարները հանել փլատակներից, զոհերի թվում նաև երեխա հղի կինկա։ Զոհվել է նաև Լուգանսկի արտակարգ իրավիճակների նախարար Ալեքսեյ Պոտելեշչենկոն։ Նրանք եղել են հացաբուլկեղենի փռում, որ 2 օր առաջ ուկրաինացիների գնդակոծության հետևանքով հողին էր հավասարվել։ Միայն 10 մարդու կյանք է հաջողվել փրկել։ Մենք սնունդ էինք առաքում մի խանութ, երբ մեջքից մի ծանր բան ընկավ, ինձ թվաց փշրվել է մեջքս։ Գոռում էի օգնեցեք, բայց այդտեղ բոլորն էին իմ վիճակում։ Բոլորն ունեին օգնության կարիք։ Մոտ կես ժամ հետո փրկարարները եկան, հանեցին մեզ այդտեղից։ 10 վիրավորից 4-ը վերակենդանացման բաժանմունքում են ծայրահեղ ծանր վիճակում։ Լիսիչանսկը Լուգանսկի ճակատային գծի մոտ է, ըստ ռուսական լրատվամիջոցների, միշտ ուկրաինական զինուժի թիրախում։ Եթե բանակը թիրախավորում է խաղաղ բնակավայրերը, ուրեմն գործերը ռազմաճակատում լավ չեն։ Այսպիսի եզրակացություն է արել ռուսական մամուլը, հաշվի առնելով նաև սպասվող կադրային ջարդը, որ ուզում է բանակում անել Ուկրաինայի նախագահը։ Զելենսկին սիրտը բացել է իտալական Ռայ հեռուստաալիքում, խոստովանել, որ կադրային փոփոխություններ է անելու, ի դեպ ոչ միայն ռազմական ոլորտում։ Հաստատել է, մտածում է Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Վալերի Զալուժնին պաշտոնանկանելու մասին։ Վաշինգտոն Փոստը գրում է նաև Ուկրաինայի գլխավոր շտաբի պետ Սերգեյ Շապտալայից ազատվելու Զելենսկիի մտադրության մասին։ Պնդում, որ այդ փոփոխությունները Զելենսկին քննարկել է Սպիտակ տանը։ Զելենսկի և Զալուժնիի միջև տարաձայնություն է առաջացել 2023 թվականի ամռանը, երբ ուկրաինական հակահարցակումից հետո Զալուժնին իր հարցազրույցներից մեկում ասել էր, թե պատերազմը փակուղի է մտել։ Զելենսկին հակադարձել էր, ուկրաինական բանակը հաղթում է ռազմաճակատում, որպեսզի վստահեցնի ուկրաինացի ժողովրդին, որ բանակը հաղթելու է, զինվորները դուխով են։ Կիրակի Զելենսկին այցելել է ռազմաճակատ, Զապորոժիայի մարզի Ռաբոտինո գյուղի դիրքերում է եղել, պարգևատրել զինվորներին։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։